Մամեդյարովը, պատկերացնում եք, այլ երկրի պաշտոնյան, նախկին թիվ 1 դիվանագետը, իրան իրավունք է վերապահում քիթը խոթել մեր ընտրական պրոցեսի մեջ եւ ասել, էս ուժը շանս ունի, էս մեկը չունի, մի հատ էլ քննադատել նախօրեին տեղի ունեցած հանրահավաքը, ասել 12000 մարդ, էդ մի հատ կաթիլա օվկիանոսի մեջ, եւ վերջում եզրահանգել, որ այնուամենայնիվ ժողովուրդը հոգնել է SSS ուժերից եւ այնուամենայնիվ առավելագույն շանսերը մնում են Փաշինյանին։ Հիմա եկեք պատկերացնենք, որ նախկին որևէ ղեկավարի ժամանակ, նախկին որևէ նախագահի ժամանակ որևէ այլ երկրի եւ առաջին հերթին մեզ թշնամի համարող, որտեւ Ադրբեջանը շարունակում է մեզ համարել թշնամի երկրի թիվ 1 նախկին, ներկա կամ ես չգիտեմ ինչ դիվանագետը, իրան իրավունք վերապահեր, քիթը խոթեր Հայաստանի ներքաղաքական գործերի մեջ եւ ընտրական պրոցեսում։ Պատկերացնում եք նման բան։ Նման բան ուղղակի հնարավոր չէր, որ լիներ։